Hava kirek tonikle çek zova bastanik. Bu da çen tohum ablen tokan la şo jogo pore tumlu çaya. Tonen kişen ne çen çürnü bastanen. Et en kantadu. Ya lüriş pa jayel çajerin parne torel sepete. İnçe kemal. İnçe kemal. Hen çaparne. Tokan başkadan to. Yer kutarız gara baktora inonu titorap. Էլ ի՞նչ ա ուզում։ Ո՞ւմն է կատի ունեք, որ ասում եք ի՞նչ է ուզում։ Ղեկավարը բար ռեստորանը Էդոին խանում ժողովրդի քելքին։ Ի՞նչ ա ուզում, ինչի՞ չթողում երկու գտոր խաթողնեն իրան ձեր երեխին փոխեն։ Էլ ի՞նչ ասեմ, բան չունեմ էլ ասելու։ Բոլորն էլ իմանում են, որը ռեյդա։ Մորթիկ պետք է դուսկան, բայց եղանակը խանգարես մեր ցգնորսներին, որ այդ համ իրան ծուրկանները ծովից անեն։ Օր խնդրեցին ղեկավարությունից մինչև ամսի 25-ը տրամադրեն իրանց, մինչև գնան իրանք իրաց ծուրկանները անեն։ Բայց մինչև ցգնորսները պետք է լինեն ծովին իրանց ծուրկանները հավաքելու, նովերով, լոտկերով, պարոտներով մեն հելած։ Չեն թողած մարդիկ իրանց ծուրկանները հավաքեն կանտուն։ Մեր փոճաննելինա որ այդ խացի փողը մարդիկ եթում են 1000 դրամ փախցնեն ազի զորակալ բոլորն ուզում են նոր տարի անեն ինչի ձգնորսների երեխեք չեն ուզում որ մե փոճ փախցնեն դերան դիվանը ցնա պատի կամ ողջ աշխարհը մեկ միա թե